Նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը կարծում է, որ Սերժ Սարգսյանը սկսել է տնտեսությունից ավելի շատ բան հասկանալ, քան վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Ըստ Հրանտ Բագրատյանի, իշխանությունները 2010 թվականին տնտեսական ոլորտը փակում են առանց որևէ լուրջ առաջընթացի։ Կառավարության շենքում մատուռներ են բացում, աղոթք են անում։ Վարչապետը ինչ-որ տերտերների հետ է հայտնվում էկրանին։ Ո՞վ է սահմանում Մոմիգինը։ Ռուսական մստվերային տնտեսություն։ Վերադառնալով կառավարությանը, Հրանտ Բագրատյանը վստահեցրեց, որ այսօր բոլորը, այդ թվում Սերժ Սարգսյանը, հոգնել են վարչապետ Տիգրան Սարգսյանից։ Հնապարադեք զզվեցրել է բոլորին իշխանության մեջ։ Որպես վարչապետի հավանական թեկնածու, պարոն Բագրատյանը համարում է Երևանի նորընտիր քաղաքապետ Կարային Կարապետյանին։ Մինչ այդ նա անդրադարձավ նաև Գագիկ Բեգլարյանի հրաժարականին և նկատեց. Բայց ով էր բերել Բեգլարյան Գագիկին։ Պարոն Բագրատյանը միաժամանակ հիացած չէ նաև հայ-ռուս գազարտում Կարեն Կարապետյանի 9 տարվա աշխատանքով։ Ենթադրենք, գազը ռուսները մեզ միշտ նվիրում էին 0 դոլարով։ Նրա ներքին գինը ինքնարժեքը տեղափոխան հանրապետ 8 դոլարից հասել 150 դոլար։ Երկրում տնտեսական աճ ապահովելու համար ըստ Հրանտ Բագրատյանի անհրաժեշտ է ընդամենը 1 զանգ կատարել մաքսային ծառայություն և ասել, որ մենաշնորը վերանում է։ Կարելի է ունենք Երևանում, որ գազը լցակայում է, բացի մուլտի գրուպից ուրիշն է լանի։ Թե վախենում ենք ծառուկյանից։ Եթե Սամվել Ալեքսանդրը որոշել է սննդամթերքի գնել, ասեք։ Իդեպ նախկին վարչապետը համոզված է, որ 2012 թվականի խորհրդարանի ընտրություններին իշխանությունները գնալու են նույն օլիգարխների կազմով։ Բարգավաճի հանրապետականի միջև ես որևէ հակասության չեմ հավատում։ Պարոն Ծառուկյանը կամ պարոն Քոչարյանը երբեք չեն կարող գնալ իշխանությանը դեմ, ինքը միայն Ծառուկյանը մի քանի 100 միլիոն դոլարի ունի չմուծած հարկ կամ վերցված գույք։ Այդպիսի մարդը չի կարող քաղաքական քաջություն ունենալ կամ քաղաքական ազնվություն։ Վիկտորիա Աբրամյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։